հետևելով միջազգային փորձին Հայաստանի Հանրապետությունն ապահովեցրել ավելի զարգանալու կամավորությունը։ Այստեղ երիտասարդները օրենսդրում դիմում են տարբեր կամավորական աշխատանքներին։ Սրա առավելացումն է, որ գույություն ունեն մի շարք կամավորական կազմակերպություններ, որոնք համագործակցում են նաև միջազգային այլ կազմակերպությունների հետ։ Սրանցից մեկն է հենց դեպի հայկ հիմնադրամն է, որը հայտնի է իր Birthright Armenia կոչվող կամավորական ծրագրով, որը տարբեր երկրներից Հայաստան է բերում գոնե 25%-ով հայ երիտասարդների, ովքեր օգնում են ավելի կարուցել իրենց երկիրը, ինչպես նաև զբաղվում են կամավորական աշխատանքով հենց իրենց երկրի ներսում։ Դեպի հայքի նպատակն է ոչ միայն Հայաստանը մասնակիցներին ցույց տալը, այլև իրենց հայրենիքում բազմաբովանդակ ձեռք բերելու հնարավորություն ապահովելը։ Հենց սկզբից այստեղ խթանում են խորացված ծրագրեր, հատկապես երկարաժամկետ նախագծերի համար, ու նպատակը կրոնական, մշակութային, կրթական տեսանկյունից հայաստանյան իրականության, հասարակության ու խնդիրների խորը ընկալմանը նպաստելն է։ Դեպի հայք հիմնադրամը կամ Birthright Armenia-ն հիմնադրվել է 2004 թվականին Էդիլ Հովնանյանի կողմից։ Ծրագրի ընդհանուր նպատակն է տալ սփյուռքահայ երիտասարդներին հնարավորություն գալ հայրենիք ու կապ հաստատել որոշակի կապ տեսքով, հա։ Մենք տանում ենք տալով նրանց հնարավորություն ունենալ մասնագիտական փորձ այստեղ, ապրել տեղացի ընտանիքների հետ, գնալ էքսկուրսիաների ամբողջ Հայաստանով, սովորել հայերեն լեզուն, ծանոթանալ տեղացի երիտասարդների հետ ու ընդհանուր առմամբ ավելի խորը փորձ ունենալ, քան տուրիստական փորձն է Հայաստանում։ Դեպի հայքի առաքելությունն է զարգացնել եւ ամրապնդել հայրենիքի ու սփյուռքի երիտասարդների միջև կապերը, վերջիններիս հնարավորություն տալով մասնակցել Հայաստանի առօրյա կյանքին եւ ներդրում ունենալ հայրենիքի զարգացմանը կամավորական աշխատանքի միջոցով, միաժամանակ բարձրացնել սփյուռքի երիտասարդների ազգային ինքնագիտակցությունը։ Ծրագրին դիմելու համար ուղղակի պետք է լինել առնվազն 21 տարեկան եւ գոնե 25%-ով հայ։ Դեպի հայք ծրագրի կամավորներից մեկն էլ Ալեխանդրո Զաքարյանն է, ով Հայաստան է ժամանել Արգենտինայից։ Չնայած այժմ ծրագիրն արդեն ավարտել է, բայց որոշել է մնալ Հայաստանում։ Երբ վերջացրի ծրագիրը, Արգենտինա գնացի աշխատանքի զբերումով, բայց որոշ ժամանակ անց առաջին անգամ այրիկիս հետ վերադարձա, քանի որ երազանքս էր լինել Հայաստանում տուն գնել ու այստեղ մնալ։ Հենց այդպես էլ արեցի։ Ճիշտ է, տունը շատ փոքր է։ Հիմա արդեն համացանցի օգնությամբ եմ շարունակում աշխատանքս Արգենտինայում, ինչպես նաև այստեղ եմ աշխատում։ Աշխատում եմ նաև որպես իսպաներենի ուսուցիչ համալսարանում։ Օգնում եմ նաև Birthright-ի եւ Լատինական Ամերիկայի միջև հարաբերությունները խորացնելու հարցում։ Մինչ ծրագրում ներառվելը հայերեն խոսել կարողանալը առավելություն է, բայց ոչ պահանջ։ Չնայած սրան, ծրագիրը հնարավորություն է տալիս սփյուռքահայ երիտասարդներին խորացնելու իրենց լեզվի գիտելիքները, կազմակերպելով դասընթացներ ցանկացած մասնագիտություն ունեցող կամավորների համար։ Ես որոշեցի Birthright Armenia-ի կամավոր դառնալ, քանի որ այն կազմակերպությունը, որի հետ ես աշխատում եի, տվեց ինձ այդ հնարավորությունը։ Ու առաջարկեց կամավոր դառնալ այստեղ, ասելով, որ կկարողանամ ողջ Հայաստանով ճանապարհորդել, անվճար կսովորեմ լեզուն, կհամագործակցեմ հայկական կազմակերպությունների հետ։ Այսինքն այս կերպ չես գալիս որպես զբոսաշրջիկ, այլ այն քեզ հնարավորություն է տալիս ավելի խորանալու։ Դեպի հայքը օգնում է այսօրվա երիտասարդներին դառնալու իրենց արմատներին, մասնակցություն ունենալով իրենց նախնիների հայրենիքի կառուցմանը, ինչպես նաև ամրապնդելով իրենց հայի ինքնությունը։ Նրանք հնարավորություն ունեն կուտակած փորձը կիրառել իրենց տեղական համայնքներում եւ երկարատև կապ հաստատել նման մտածելակերպ ու նպատակ ունեցող անհատների հետ ամբողջ աշխարհում։ Հարկ է նշել նաև, որ սփյուռքի ժամանած բոլոր երիտասարդները մասամբ նաև զբաղվում են այնպիսի կամավորական աշխատանքներով, որոնցում նրանք մասնագիտացած են։ Մենք նրանց համար տարբեր կամավորական աշխատանքներ են կազմակերպում, հիմնվելով իրենց կրթության, գիտելիքների եւ հետաքրքրությունների վրա։ Աշխատում ենք 700-ից ավել կազմակերպությունների հետ, սկսած բնապահպանությունից մինչև, չգիտեմ, այնտեղ IT ոլորտի կազմակերպչների հետ, ստարտափների հետ եւ այլն։ Բացի դրանից նաեւ ես ինքս կազմակերպում եմ համայնքային զարգացման ծրագրեր Գյումրիում եւ Վանաձորում, քանի որ մենք այնտեղ ծրագիր ունենք ամառվա ընթացքում, եւ մեր ծրագիրը Գյումրիեն դարձել է կլոր տարի։ Այժմ մենք կամավորներ ենք ունենում այնտեղ 365 օր։ Անի Խոդավերդյան դեպի հայք ծրագրի կամավորներից մեկն է, չնայած այն հանգամանքին, որ ընդամենը 4 օր է Հայաստանում, նշում է, որ տարբերությունները ակնհայտ են։ Մարդիկ շատ տարբեր են։ Ես մի քանի տեղերում եմ ապրել ու այստեղ ինձ թվում է, ինձ այստեղից կապված եմ զգում ավելի, քանի որ ես հայ եմ։
Շատ տարբեր զգացողություն ես փյուրքում ապրելու հետ համեմատելով, երբ ապրում ես այսպիսի մարդկանց հետ, ովքեր նույն մշակույթն ունեն, մտածել են այնպես, ինչպես դու։ Ես չգիտեի, թե ինչ մեծ տարբերություն կնկատվի իմ առօրյա կյանքում մինչև անցյալ տարի այստեղ գալս։ Խանդավառված և ոգեշնչված Հայաստանի երիտասարդության հայրենիքում մնալուն, ազգության կառուցման մեջ նրանց կարևոր դերի գիտակցելուն և Սփյուռքում իրենց հայրենակիցների հետ կապ հաստատելուն նպաստելն է դեպի Հայկ հիմնադրամի գլխավոր նպատակներից մեկը։ Մայա Ավետիսյան, Անի Հարությունյան, ժուռնալիստ ԵՄ։